Մենք լրագրողներ ենք, ներկայացնում ինչ որ շրջանակներում եւ ինչ է կարող ավելի սիգնալ մկրես։ Պարոն Նալբանդյան, ինչ է ներգրավել ձեր Իսկ ինչ որ շրջանակներում եկել ձեզ այդքան ունեն փոքր ինֆորմացիա։ Իսկ տեխնիկապես հնարավոր է հարկել չտալ պետությանը եւ այսպես սպասել։ Խնդրում եմ, Ժորժ ջան, ոչ մի հարցի չեմ պատասխանել։ Ամեն դեպքում պաշտոնական հաղորդագրությունը նկատի ունեցեք, որ դա է եղել Ֆիզիքականի կողմից, որ եղել են ֆինանսական հոսքեր եւ հարկեր չեն վճարվել։ Առայժմ ոչ մի չեմ Իսկ դուք անհանգստություն ունեք ոչ թե ոչ մի կերպ։ Իսկ սպասել եք ձեզ համար իրավապահների այցը։ Խնդրում եմ, մեկը դուք նորից հարցեր եք սարք, չեմ ուզում որևէ ձև Սրանք էմոցիոնալ հարցեր են, նախաքննական դաշտում չեն հրապարակում։ Խնդրում եմ։ Կնշեք ինչ եք առգրավել բուժական գծով փոխում ինչ գործի շրջանակում։ Սենյակից, համակարգիչ։ Միայն համակարգիչ։ Իսկ ինչ գործի շրջանակներում է եղել խուզարկությունը։ Ի դեպ, դուք ամենամեծ հիվանդանոցում չեք Երևանի եւ ամենամեծ հիվանդանոցի մասին մամուլը պարբերաբար է գրում չարաշահումների մասին։ Դիտարկել, որ ոչ թե դուք այնտեղ եք, այլ այստեղ, որը կապվում է եկեղեցու հետ։ Դրա համար են լրագրողներով տարակուսած ձեզ հարցեր տալիս։ Սրանք Փաշինյանի հարցազրույցի հետևանքներն են, ձեր այցը, խուզարկությունները, Աստված մի արածել, ինայ ձերբակալությունները։